Ողջույն, սիրելի արենակիցներ, մի շատ հետաքրքիր վավերագրական ֆիլմի ցուցադրություն եմ սպասվում Ուրբաթորը, նոյեմբերի 16-ին, երեկոյան ժամի 7-ին, Գլենդելի կենտրոնական գրադարանում, որի առիթով համազգայինի կենտրոնական վարչությունը հրավիրել է մի շատ հետաքրքիր գիտնականի, Երևանի պետական համալսարանի թուրքագիտության ամբիոնի դոցենտ, Հայագիտության ինստիտուտի հայ-օսմանական առնչությունների բաժնի ղեկավար Լուսինե Սահակյանին, որին ուզում եմ ողջունել այս երեկոյին, արդեն նա ձեր էկրաններին է, ողջույն, շատ ուրախ եմ այս հրավերի համար և այս համաձայնության համար, որ դուք բարևի հյուրն եք, ֆիլմի վերնագիրը Համշենը անցյալի և ներկայի խաչմերուկներում, միշտ Համշեն կամ Համշենահայություն ասելիս, ինչ-որ մի անհայտ բան է մնում, որտև կարծես մինչև վերջ նույնիսկ երևի չի ուսումնասիրված կամ արդեն ձեր գրքից ելնելով վերջնականապես արդեն ուսումնասիրված է և հանձնված գիտնականների դատին, բայց և այնպես միշտ հարցեր կան, որտեղ է գտնվում այս տարածքը, ինչու ենք մենք այդքան կամ նրանք այդքան օտարվել մեզնից, մնալով այնտեղ, ինչ եք տեղի ունեցել այդ ժողովրդի հետ, կամ Համշենցիները միայն հայերն են, թե այնտեղ ուրիշ ազգեր են եղել ի սկզբանե և այսօր ինչ վիճակ է այնտեղ։ Ես 5 հարց տվեցի միանգամից, կարծում եմ դուք շատ կարծում որպես գիտնական կփորձեք պատասխանել։ Բարով եք եկել, սիրելի Լուսինե։ Շնորհակալություններ ավերի համար և ձեզ և համազգայինին, որ այս առիթը ստեղծեց, որ ես կարողանամ այստեղ մեր հանրությանը ներկայացնելու իմ վերջին գիտական ուսումնասիրությունները, ուրեմն գիրքը Համշենը հայկական ձեռագրերում, որտեղ այդ ձեր տված բոլոր հարցերի պատասխանը այստեղ փորձել եմ արծարծել և այսօր համառոտ կներկայացնեմ և նաև ֆիլմը, որը մի քանի տարի առաջ Հոլիվուդում արժանացավ արփամիջազգային կինոփառատոնին Արմին Վեգների անվան մարդասիրական մրցանակի, սակայն այդ շրջանում տարբեր պատճառներով չհարմարվեց, չկարողացանք այստեղ կազմակերպել ցուցադրությունը և տարբեր համայնքներում է ցուցադրվել, այս ֆիլմը անցել է իր ճանապարհը, որտեղ այստեղի համայնքը առաջին անգամ է, առաջին անգամ է, այո, և փորձել եմ իմ գիտական ուսումնասիրությունները, նաև հենց Համշենում կատարած իմ դաշտային հետազոտությունները վավերագրության ժանրով ներկայացնել այս տեսաերիզի մեջ և հուսով եմ, որ կարժանացնեմ այն նաև այստեղի հայության դատին։ Շատ կարևոր է նաև տարբեր համայնքների կարծիքները ինձ համար, որոնք նոր խթան են ստեղծում հետագա ուսումնասիրություններիս համար։ Հայոց Համշեն գավառը մեր պատմության կարևորագույն էջերից է և թողել է ինչպես հերոսական պատմություն, այնպես էլ ողբերգական էջեր, որովհետև 18-րդ դարում Օսմանյան իշխանությունները Հայոց Համշեն գավառում իրականացրեցին բռնի, զանգվածային բռնի իսլամացում, որի արդյունքում հայության միստվար հատված այնտեղ ընդունում է կրոնափոխ և իսլամ է ընդունում, իսկ մի հատվածը թողնում հեռանում է իր բնորանից, հաստատվում է սկզբնական շրջանում Սևծովի հարավարևելյան ափերում, Ռիզեի ստեպի արևմուտք կնկած այդ տարածներում, Սամսուն, Տրապիզոն, Սամսուն, միջև Ադաբազար հասնում են, և 15 թվականից առաջ և նաև դրան ընթացքում և հետո արդեն քրիստոնյա համշենահայերի այդ զանգվածները արտագաղթում են դեպի Ռուսաստանի, ծրվում են, այո, հյուսիսային, Սևծովի հյուսիսային ափերով, և քրիստոնյաները այսօր ապրում են Ռուսաստանի այդ հյուսիսային ափերում, Սևծովի, հիմնականում Կրասնոդարի երկրամասում, Սոչիում, Աբխազիայում, նաև կարող ենք տեսնել փոքրիկ այսպես կղզյակներ հավաքված Մոսկվայում, տարբեր տեղերում, սրանք քրիստոնյա համշենահայերն են, որոնք պահպանել են բարբարը և մեր ժողովրդի մի մասնիկն է, և նրանց չպետք է ուրեմն խառնել իսլամացած համշենցիների հետ, որոնք ցավոք սրտի ժամանակի այդ թուրքացման քաղաքականության, իսլամացման քաղաքականության արդյունքում նրանց մոտ նահանջել է հայկական ինքնությունը, նահանջել է ուրեմն հայ լինելու այդ կարևոր բաղկացուցիչները, թեև պահպանել են զգալի այսպես շերտեր, դա կարող է արտահայտվել նրանց օրինակ թուրքախոսների մոտ, արտահայտվել իրենց լեզվի մեջ արկահայերեն բառերով, տեղանուններով, անգամ աղոթքներով, իսկ Արդվինի շրջան տեղափոխված և հաստատված համշենցիները
նորից կրոնափոխ են եղել ժամանակին, բայց առ այսօր պահպանել են իրենց տեղական համշենի բարբառը, խոսում են այդ հետաքրքիր բարդ խթին բարբառով, սակայն նորից այդ իսլամացման, թուրքացման այդ մթնոլորտում նրանք եւս նահանջ են ապրել եւ շատ դեպքերում գիտակցելով, որ իրենց բարբառը թուրքերեն չէ, որ գիտակցելով, որ խոսում են հայերեն, այնուամենայնիվ խուսափում են կամ ուղղակի չեն ուզում անդրադառնալ իրենց ցակմանը եւ իրենց արմատներին։ Իսկ համշենի պատմությունը հասկանալու համար, այդ տարածքը հասկանալու համար պետք է անպայման այն նաեւ դիտարկել պատմական ետնախորքուն, թե որտեղ է իսկապես գտնվել հայոց համշեն գավառի տարածքը, անմիջականորեն հարևան է Սպեր գավառին եւ Տայքին, մեծ հայքի այդ տարածքներին եւ Պարխարի լեռների գոգահովիտներում, հատկապես Խաչքարի այդ Խաչքար կոչվող կամ Խաչքար կոչվող լեռնաշղթայի այդ գոգահովիտների գյուղերում սփռված են, առ այսօր սփռված են համշենահայերի նախկինից պահպանված բնակավայրերը, եւ արդեն 8-րդ դարում ստեղծվում է համշենի հայկական իշխանությունը։ Մինչ այդ տարածքը, ինչպես ես ցույց եմ տվել իմ այս վերջին ուսումնասիրության մեջ, պետք է դիտարկել որպես մեծ հայքի տարածքի մի ամբողջական, այո, մի հատված, ծայրագավառային մի հատված, եւ հունահռոմեական աղբյուրները, եւ մեր պատմագրությունը, եւ նաեւ համշենում գրված ձեռագրերի հիշատակարանները, գրիչների կողմից թողնված հիշատակարանները հաստատում են, որ նախկինում դա համշեն է կոչվել։ Ոչ, նախկինում դա եղել է խախտիկի տարածքը, խախտիկի գավառը, որը ուրեմն հնագույն ժամանակներից փաստերը ցույց են տալիս, որ այնտեղ հայերը արարել են, կերտել են, ստեղծել են իրենց պատմությունը, եւ հետագայում այն եղել է Մամիկոնյանների, ավելի ուշ Բագրատունիների, ուրեմն տիրական կալվածներն են եղել, եւ պատահական չի, որ 5-րդ դարում Վարդանանց պատերազմի օրերին հայ նախարարները իրենց ընտանիքները, իրենց գանձարանը թաքցնում էին հենց խախտիկի այդ անտառներում, եւ ինչպես Եղիշեն է ասում, անմութ եւ անլույս աշխարհ խախտիկ այդպես է անվանում, այսինքն այնքան բնական անառիկությամբ իր լեռներով, իր Սաղարթախիտ անտառներով այնքան անանցանելի էր այն, որ իսկապես այն յուրահատուկ մի ապաստարան է եղել դարերի ընթացքում հայ իշխանների, հայ նախարարների համար, եւ բոլոր փաստերը ցույց են տալիս, որ այդ տարածքը պատկանել է Մամիկոնյան նախարարական տանը։ Իսկ ավելի վաղ շրջանի հունահռոմեական աղբյուրները ցույց են տալիս, որ խախտիկի տարածքի բնակիչները կոչվել են արմենոխալիբներ, եւ այդ խալիբ անվանումը դա ոչ թե էթնոնիմ է, այլ ցույց է տվել այդ տարածքի հայերի մասնագիտությունը, այսինքն խախտիկի տարածքը համարվել է երկաթի մշակման, երկաթի հանքերով հարուստ մի շրջան, եւ հայտնում են, որ նույնիսկ հույներին նրանք վաճառում էին այդտեղից արտահանված երկաթը, արծաթը, եւ պատահական չի, որ հենց այդ շրջանում նաեւ ավելի ուշ համշենի իշխանության ի հայտ գալով մենք տեսնում ենք եւ կան փաստեր, որ դարբնագործությունը, երկաթի մշակումը տարածված է եղել նույնիսկ Օսմանյան աշխարհագիր մատյաններում, որոնք գրավելուց հետո համշենի տարածքը, համշենի իշխանությունը աշխարհագիրներ էին անցկացնում, իրենց արձանագրությունների մեջ հանդիպում ենք Էրմենի Դեմիրու, այսինքն հայկական երկաթ, այսպիսի մի անվանում, սա ցույց է տալիս, որ իսկապես տեղական ինքնատիպ մի հայկական զուլացո է եղել, եւ այս տարածքները իսկապես հնագույն ժամանակներից բոլոր փաստերը ցույց են տալիս, որ հայ ժողովրդի կազմավորման բնորաններից մեկն է եղել, դա նաեւ ապացուցվում է տեղական համշենի բարբարի մեջ առկա հնդ եվրոպական այդ նախա հիմքից եկած, ուրեմն, լեզվաշերտերը, եւ նաեւ բարբարը հարուստ է գրափարյան այնպիսի հազվագյուտ բառերով, որ այլ բարբարներում կամ այլ, ուրեմն, խոսվածներում գրեթե քիչ են պահպանվել, հենց համշենի բարբարի յուրահատկությունը դրանում է կայանում, որ այնտեղ մենք տեսնում ենք շատ հստակ գրափարյան շերտը, եւ ժամանակի ընթացքում բնականաբար տարբեր տեղաշարժերից ես քիչ հետո բացատրեմ, թե ինչպես տեղաշարժեր են եղել, այս բարբարը ավելի է այսպես բարթացել, եւ հետագայում նաեւ թուրքերենի ազդեցությունը իր վրա նկատելի է եղել, այնուամենայնիվ մեր, այո, լեզվի գանձարաններից մեկն է սա։
Շատ բարի, ինչ գեղեցիկ է ձեր հայերենը, ես շատ ուրախ եմ, որ մեր ծրագրում, իմ ծրագրից այսպիսի գեղեցիկ հայերեն է հնչում, բնական է դա ու շատ, չէ, բնական չէ, որովհետև ամեն գիտնական չէ, որ այդպես նաև գեղեցկորեն կարողանում է շալադրել իր մտքերը, իսկ Լուսինե Սահակյանին դա հրաշալի հաջողվեց այս առաջին 10 րոպեների ընթացքում։ Բարի, մենք պետք է մի փոքր դադար ունենանք, բարեկամներ, այս շատ հետաքրքիր նյութը մի փոքր ուսումնասիրելու ու նաև վերադարձին շատ հետաքրքիր է ինձ տեղեկանալ գիտնականից, թե լինելով 21-րդ դարի գիտնական, ինչն է նրան մղել դեպի այս հատվածը մեր ժողովրդի, ինչու հենց Համշենը կամ Համշենը հայերը, արդյոք դա այն երևի ներսում եղած, չգիտեմ, ինչ ցավն է եղել, որ ինչ-որ մի հատված մեր ժողովրդի կրոնափոխ է եղել, մահմեդական է դարձել, փոխել է իր ազգությունը, եւ այն ամենայնիվ մենք ընդունում ենք, որ նրանք մեր արյունն են նրանց երակներում հոսում, եւ երևի նրանք էլ ընդունում են ինչ որտեղ, այսպիսի նաեւ հետաքրքիր փորձենք էջեր բացել, արդյոք նրանք ինչպես են վերաբերում այսօր 21-րդ դարի Համշենահայը, թրքացած, մահմեդականություն ընդունած, ինչ գիտե արդյոք իր մասին, իր ժողովրդի մասին, իր նախնիների մասին։ Վերադառնանք այսպիսի մի հարցով, խնդրենք գիտնականին մի փոքր բացել էջերը գրքի եւ նաեւ ֆիլմի, եւ շարունակենք այս հետաքրքիր զրույցը Լուսինե Սահակյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Universal Travel and Tours ճամփորդական այս հզոր հաստատությունը կատարում է վիզաների ձևակերպում եւ առաջարկում է հարմարավետ շրջագայություն աշխարհի ցանկացած ուղությամբ. Հավայի, Մեքսիկո, նավային շրջագայություն, հանիմունի փաքեջներ եւ այլն։ Իսկ Հայաստան մեկնողների համար հատուկ զեղչեր։ Ձեր տրամադրության տակ են վարձով տրվող մեքենաներ, առաջնակարգ հյուրանոցներ, առանձնատներ կամ կոտեջներ հայրենիքի գեղատեսիլ վայրերում։ Հաստատության կենտրոնները գտնվում են Գլենդելում, Հոլիվուդում, Նորթ Հոլիվուդում, Վեննայսում եւ Սակրամենտո քաղաքներում։ Universal Travel and Tours, լավագույններից լավագույնը։ Եթե դուք ցանկանում եք ազատվել ձեր մարմնի ավելորդ ճարպերից, որն իհարկե բավականին կիջեցնի ձեր կշիռը, դիմեք բժիշկ Արամյանին, որը հատուկ եւ հավելյալ Guarana Konjac ութի միջոցով վեճապատվա ընթացքում 25 փաունդով կիջեցնի ձեր մարմնի քաշը։ Առողջ, բնական եւ ճիշտ ճանապարհներով պահպանեք ձեր մարմինը ավելորդ քաշից եւ ապրեք առողջ։ 937-93-01 հեռախոս համարով։ Ցանկալի առաջարկ BSP տրանսպորտային ընկերության կողմից։ Այսօր դուք կարող եք տեղափոխվել Լոս Անջելեսից Լաս Վեգաս եւ հակառակը՝ շքեղ Մերսեդես մակնիշի ամենագնացներով եւ իհարկե գրագետ վարորդների օգնությամբ։ Տեղերը ամրագրելու համար պատվիրել նախապես զանգահարելով 818-447-7887 հեռախոսահամարով։ Դարձրեք ձեր ուղևորությունը հաճելի, մատչելի եւ բարձրակարգ Bestway տրանսպորտային ընկերության օգնությամբ։ Բարև մշակութային կենտրոնը կատարում է ընդունելություն առանց տարիքային սահմանապակման հետևյալ խմբերում. Ասմունք և բեմական արվեստ ղեկավարությամբ Նունե Ավետիսյանի, ազգագրական երկու պաշ ղեկավարներ Արթուր Դանելյան, Արաքս Կարապետյան, Նարեկ Երկչախում խմբավարներ Միքայել Ավետիսյան, Գայանե Բաղդասարյան, յոգայի պարապմունքներ ղեկավար Սարգիս Մուրադյան, զումբա միջազգային պարեր պարուսույց Մարինե Զաքարյան։ Արցանագրվելու համար զանգահարեք 818-967-5858 հեռախոսահամարով, հասցեն 1256 South Glendale Avenue։ Connect to Communications ընկերությունը առաջարկում է ինտերնետի եւ հեռախոսակապի ծառայություններ ձեր տան համար։ Երաշխավորվում են հնարավոր ամենաարագ ինտերնետային կապը եւ լավագույն հեռախոսային ծառայությունը ամենամաչելի գներով։ Հայաստան անվճար զանգելու եւ Հայաստանից անվճար զանգեր ստանալու հնարավորություն։ Ունենք հատուկ սեղչեր ցածր եկամուտ ունեցող ընտանիքների համար։ Lifeline։ Խոսում ենք հայերեն, անգլերեն, ռուսերեն։ Աշխատում ենք շաբաթը 7 օր 24 ժամ։ Connect to Communications, արագ եւ որակյալ կապ աշխարհի հետ։ Thank you.
Այս շատ հետաքրքիր նախաբանից հետո Երևանի Պետական Համալսարանի թուրքագիտության ամբիոնի դոցենտ Լուսինե Սահակյանի ես վստահ եմ շատերիդ հետաքրքրեց այն ֆիլմը, որը ինձ էլ նույնպես շատ հետաքրքիր է, պետք է ցուցադրվի Գլենդելի կենտրոնական գրադարանում, այս ուրբաթ նոյեմբերի 16-ին երեկոյան ժամը 7-ին Համշենը անցյալի եւ ներկայի խաչմերուկ նորմա հադուկ տեսնում եք հայտարարությունը, ես ուղղակի խնդրում եմ անպայման գալ և հարցը արդեն հնչել է, թե ինչ է հայտնաբերել գրքի, այս գրքի հեղինակ Լուսինե Սահակյանը, Համշենը հայկական ծրագրերում և այդ ֆիլմի մտահղացող նաև Լուսինե Սահակյանը, ինչ դուք հայտնաբերեցիք ի վերջո, երբ հանդիպեցիք հենց առաջին Համշենահայերին, և կամ ընդհանրապես իմ հարցը այդպիսին էր, 21-րդ դարում արդյոք ինչքանով ձեզ հետաքրքրեց, ինչու։ Շատ հետաքրքիր է, թե ես ինչպես ընտրեցի այս ուղղությունը, որովհետև բոլորովին հարակից գավառների պատմությամբ էի զբաղվում ես ուսումնասիրելով, այսպես շատ կարճ ասեմ, որ ճակատագրի բերումով, թե չգիտեմ, ինչպես պատահեց, որ իմ ձեռքն անցավ Ստամբուլում լույս տեսած մի ձայներից, Վովա, այսինքն Վովե, ով է, այսպես է կոչվում ձայներիսը, երգիչը Համշենցի էր, որ երգում էր Համշենի բարբարով, և առաջի անգամ ես լսեցի, ինձ համար մի նոր աշխարհ բացվեց, դա 2007 թվականին էր, ես հասկացա, որ կա մի մշակույթ, կա մի աշխարհ, որից մենք շատ քիչ բան գիտենք, շատ քիչ ենք տեղյակ, և այսպես թելը բռնելով, կարելի ասել, գնացի այդ երգի հետքերով, երգի բառերը ասա օնդեր, ասա անտեր, ասա շատ հուզիչ մի երգ է, իմ ֆիլմի մեջ կտեսնեք երգիչին և կտեսնեք այդ կատարումը, և շատ հետաքրքիր դռներ բացվեցին ինձ համար, իմ Համշենցի ընկերների շնորհիվ բացվեց նաև Համշեն աշխարհի դռները, ես մուտք գործեցի, ոտք եմ դրել, այս ֆիլմում էլ կա այնպիսի վայրեր, որոնք 18-րդ դարի իսլամացումից հետո, այսպես չեմ ուզում ինքնագովեստով զբաղվել, որևիցե մի հայի ոտք անգամ այդ տարածքներում չի դրվել, մասնավորապես Սենոզի շրջանը, մասնավորապես Վերչենի Կլերը, որը հայտնի է մեր պատմության մեջ որպես Քրիստոսի Վարշամակի պահպանման երգ, այսինքն այդ տարածքը եղել է նաև հայոց կարևոր սրբատեղիներից մեկը, ոչ միայն պատմականորեն է մեզ հետաքրքիր, այլ նաև որպես հոգևոր գրչության կենտրոն է եղել, և այս գրքում ես փորձել եմ ցույց տալ հայոց Համշեն գավառը որպես հայ ժողովրդի կարևոր գրչության կենտրոններից մեկը, շուրջ 20 ձեռագիր Մատյան է հասել մեզ, և ես իմի եմ բերել այդ ձեռագրերը, այստեղ քննել եմ ձեռագրերի գրիչների թողած հիշատակարանները, նրանց ներկայացված են այստեղ, նրանց ուրեմն մանրանկարները, բացառիկ մանրանկարները, թե ինչպես են նաև նրանք ծաղկել ձեռագրերը, և հար և նման, այսինքն թեև գտնվել է ծայրագավառում, թեև հեռու է գտնվել, կտրված է եղել տարբեր պատմաքաղաքական այսպես իրադրությունների պատճառով, այնուամենայնիվ հայոց Համշեն աշխարհը իր գրչության կենտրոններով շարունակել է պահպանել միջև 18-րդ դարի այդ հայոց ավանդությունները, սակայն իսլամացումը կարծես կտրել է այդ թելը, և այս ֆիլմում ես կարողացել եմ վերհանել այն հարցերը, որոնց ես ուզում է, թե ինչպիսի շերտեր են պահպանվել, ինչպես են իրենք զգում առհասարակ իրենց ինքնության հարցերի վերաբերյալ, և հենց իրենց բերանով այստեղ այդ հարցերը պատմվում են, այսինքն հայախոս, բարբարախոս Համշենցին երբ է իմացել, որ ինքը հայ է, ինչ է զգացել, երբ իմացել է, որ իր խոսացած լեզուն հայերեն է, կամ թուրքախոսը, երբ որ հարց ես տալիս, արդյոք դու ունես հայկական ցագում և այլն, նրանց այդ բոլոր ուրեմն ռեակցիաները և զգացողությունները փորձել եմ այս վավերագրական ֆիլմի մեջ արտահայտել։ Ինձ դուր էր գալիս հանդիպումները ձեզ հետ։ Իհարկե մի մասին դուր էր գալիս, իհարկե կային այսպես, ես խնդիր չեմ ունեցել, այսինքն այդտեղ այցելելու ժամանակ, եղել են մի քանի այսպես միջադեպեր, որոնք փորձել են խանգարել, բայց երբ որ ֆիլմը լույս տեսավ և երբ որ սկսվեց քրիստոնյա և Համշենահայերի և իսլամացած Համշենցիների այդ մերձեցումը, գիտեք, որ այսօրվա ինտերնետային աշխարհում դժվար է կասեցնել, և արդեն միմյանց գտնում էին, նույնիսկ բարեկամներ էին հայտնաբերում, այս մերձեցումը, այո, և Սոչիում կազմակերպեց իմ ֆիլմի շնորհանդեսը, որին նաև մասնակցեցին Թուրքիայից եկած ուրեմն Համշենցիները, դա մի պատմական երեկո էր, որովհետև երկու եղբայրներ կտրված
ճակատագրի բերումով այո, փորձեցին նորից վերագտնել այս երևույթները, սկսեցին անհանգստացնել թուրքական հատուկ ծառայություններին, անհանգստացնել ֆաշիստական այդ սոցիալական էջեր ունեցողներին եւ այսպես լայնածավալ հարցակումներ սկսվեց իմ գործունեության վրա հայաստանյան մասնակիցների, մասնավորապես Թիրախը, Եսեի եւ իմ գործունեությունը, նույնիսկ վերջերս այդ նրանց խմբերին այսպես լծվել են ադրբեջանական ռազմավարական կենտրոնները, հենց Ալիևի ֆինանսավորմամբ թիվ 1 ադրբեջանական ռազմավարական կենտրոնը Արաս Քուրբանովի ղեկավարությամբ գրքերի հրատարակում, որտեղ հիմնականում քննադատում է իմ ուսումնասիրությունները եւ ոչ ավել ոչ պակաս համշենցիներին էլ հայտարարում է որպես ադրբեջանցի։ Օհ, նույնիսկ արդեն պարզվեց ադրբեջանցի շատ բարի ճանապարհի։ Հին ու լսված պատմություն է։ Մի փոքր դաթար պիտի ունենանք վերադառնալու եւ եզրափակելու համար այս օրվա ծրագիրը, բայց քանի դեռ Լուսինե Սահակյանը այստեղ է լինելու, իսկ նա մեկ ամիս այստեղ է լինելու, ես խոստանում եմ ձեզ, որ էլի մենք ծրագրեր կունենանք բարևի եթերում, շատ հետաքրքիր է նրա այդ զրույցը։ Եւ մեկ անգամ եւս հրավերում Ուրփաթորը նոյեմբերի 16-ին 2007-ին Գլենդելի հանրային գրադարան, այնտեղ ֆիլմի ցուցադրությունը պետք է լինի, եկեք մասնակցենք ու տեսնենք մեր պատմությունը։ Այ պիտի բաց էսպես ձերքերով մեզ հրամցվի այն, ինչի մասին մենք չենք իմացել տարիներ շարունակ։ Այսպիսի առիթ ունենք մենք, որի համար շնորհակալ ենք թե հրավիրողներին, եւ թե հատկապես գիտնականին, որ եկել է եւ այսպիսի հրաշալի առիթ է ստեղծել մեզ համար։ Մնացեք մեզ հետ։ Բարև մշակութային կենտրոնը կատարում է ընդունելություն առանց տարիքային սահմանապակման հետևյալ խմբերում. Ասմունք և բեմական արվեստ ղեկավարությամբ Նունե Ավետիսյանի, ազգագրական երկու պարզ ղեկավարներ Արթուր Դանելյան, Արաք Սկարապետյան, Նարեկ Երկչախում խմբավարներ Միքայել Ավետիսյան, Գայանե Բաղդասարյան, յոգայի պարապմունքներ ղեկավար Սարգիս Մուրադյան, զումբա միջազգային պարեր պարուսույց Մարինե Զաքարյան։ Արցանագրվելու համար զանգահարեք 818-967-5858 հեռախոսահամարով, հասցեն 1256 South Glendale Avenue։ Կազդրվելու համար, եթե դժվարանում եք թերապի գնալ, դժվարանում եք քայլելուց կամ մարզանքներ անելուց, օգտվեք մեր նոր աստեղծ սարքից, այն կոգնի ձեզ բարելավել ձեր արյան շրջանառությունը, կոգնի ձեզ քայլեցնել, նույնիսկ վազեցնել նստած վիճակում մինչև 14 մայ։ Զանգարեք 818-388-6517 հեռախոսահամարով և պատվիրեք այս հրաշալի գործիքը։ Ճանաչված մանուալիստ, գիտությունների դոկտոր, ակադեմիկոս Գագիկ Կարապետյանը բուժում է ողնաշարային հիվանդություններ, օսթեոխոնդրոզ, ռադիկուլիտ, իշիաս, միոզիտ, դիսկոգեն խախտումներ, հոդացավեր, բուժական մերսում, մանուալ թերապիա, ասեղնաբուժություն, բուսաբուժություն, բրնձաբուժություն, ֆիզիկական, շնչարական և յոգայի տարբեր վարժություններ։ Վստահեք փորձառու մասնագետի հրաշագործ ձեռքերին։ Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է Elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնօրինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop։ Ես ուզում եմ հրաժեշտ տալ մեր բազմաչարչար գիտնականին, Լուսինե Սահակյանին, որի միայն այս գիրքը, այս աշխատությունը տարիների, ինչ ասեմ, հոգևոր այնպիսի մի պայծառ աշխատանք է արված այստեղ, այնքան սեր է դրված, այնքան չարչարանք, սա այդ բառն է, որտեղ երբ ես գնում եմ հին մեր պատմական այդ գրքերն են, մատենադարանում երբ լինում եմ, ինձ ամենից շատ մի բան է հետաքրքրում, ասում եմ, այսինչ տառապանքի գնով է այս ամենը մեզ հասել, այսինքն ինչ են արել տեղում այդքան տառապանք, ֆիզիկական եւ մտավոր աշխատանք։ Գիտեք, այդ ամենի ձեռագիրը ինքն էլ
Ես ամեն մի ձեռագիրը մինչև ճամշենից հասել են մեր օրերը, նրանք էլ ունեն իրենց պատմությունը։ Իրենց պատմությունը ունեն, այո, եւ մենք շատ հուզիչ պատմություն, թե ինչպես է ճանապարհ են անցել։ Միայն այս գրքի վերաբերյալ այդ խոստանում եմ մի առանձին ծրագիր անել, որտեղ այստեղ այնպիսի մասունքներ կան, որոնց մասին արժե, որ Լուսինե Սահակյանը մեզ խոսի, մեզ համար խոսի եւ ներկայացնի, իսկ գիրքը դուք կարող եք ձեռք բերել։ Կարծում եմ այդ օրը ֆիլմի ցուցադրման օրը եւ ֆիլմը կարող եք վերջում ձեռք բերել եւ գիրքը, որտեղ շատ շատերը այսօր իսկապես հետաքրքրված են։ Այս համշենի պատմությունը հիմա շատ է պատտվում մեր ունկերում։ Դա նշանակում է, որ ժողովուրդը ուզում է իմանալ արմատներում ինչ կա, ուրիշ ինչ կա, որի մասին մենք չգիտենք, որը իրոք կա։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս գեղեցիկ ծրագրի ու հայրենի համար, որ հազվագյուտ է հնչում այսօր եթերներից, եւ ցանկանալով ձեզ ամենայն բարիք, իսկ ուրբաթորով մենք կհանդիպենք գրադարանի դարաշրջանում։ Ձեզ հաջողություն։ Այսքանը բարեկամներ, համեցեք ուրբաթորը Գլենդելի հանրային գրադարան դիտելու համար այս շատ հետաքրքիր փաստավավերագրական ֆիլմը։ Մնացեք բարով, Աստված ձեզ պահապան։Change the way you live with the new Pacific BMW 330e, 530e, or X5 xDrive 40e iPerformance. Discover the ultimate expression of what a plug-in hybrid vehicle can be. Visit Pacific BMW.